Ջիգերներ ջան, պրիվետ, հարգանքներս։ Ուրեմն, տեսեք, շատ ժամանակ, շատ ժամանակ, շատ մարդկանց մոտ, ինձ թվում է շատ, երևի 90% մարդկանց մոտ, երևի դաժե ավելի շատ մարդկանց մոտ էներգիայի պակասություն ա, այսինքն թուլություն, չի ուզում ոչ մի բան անա, նստած տեղից չի ուզում հելնի, հավես չի անում, սենց ощущение միշտ ելնում։ Էդի ջիգարներ ջան, էդի գիտեք ուրդից ա, էդի խի ա էդ ощущение-ն տենց, ինչի համար ա էդ, էդ էներգիայի պակասությունը ուրդեից ա գալում։ Էդ էներգիայի պակասությունը մարդը, որ անցյալում լիքը չլուծված հարցեր ա ունեցել, լիքը, էդ էս աղ էներգիան գնացել է, որ հարցերը թողե կիսատ։ Հարցեր կիսատ թողելն էլ ինչ են ա, ձեր սրտին մեռնեմ։ Էն ա, որ ախպեր ջան, մեկը նեղացրել էր, պատասխանը չեք տվել, այդպես պահեր եք մեջներդ, ինչ որ հազար բան, հազար բան։ Ու տենց լիքը մանրուքներ, գործեք օրը կիսատ եք թողել, մեկին հետ հաշիվ եք ունեցել, կիսատ եք թողել, լիքը նմանատիպ բաները, էդի անցյալի հետ կողված մարդու անցյալից որ եկե, էդ չլուծված հարցերն ա, էդ չլուծված հարցերն էլ, ջիգարներ ջան, այնքան էներգիա ձեզանից ստանում, խլում, որ դու դրա համար էլ չեք կորում, ոչ հավես ունեք, ելնեք մի բան անեք, ոչ ուժ էլ չունեք, էլի, հասկանում եք, միտքը կա, գաղափարը կա, լավն ա, որ ելնեք, անեք մի բան, կելնի, կստացվի, բայց չեք կորում, որովհետև այդ չլուծված հարցերը ձեր սաղ էներգիան է խլեր ա, տորեր ա, ջիգերներ ջան։ Ոնց ասեմ, որ հնարավորություններ կա, էլի, որ այդ հարցերը լուծեք մտովի, էլի, հասկանում եք, մտովի։ Դուք պիտի կամ կարենաք այդ ամենը թողեք, անցյալը թողեք, մնա անցյալում ու դու շարժվեք առաջ։ Դու չեք պատկերացնում, ձեր սրտին մեռնեմ, եթե դու այդ հարցերը որոշում եք, ձեր մեջը, ձեր գլխի մեջը, ձեր սրտի մեջը, որ այդ հարցերն սկսում եք որոշել, դու այդ սաղ էներգիան, որ տվեր եք, խլե, տորե, հետ ա գալու, հետ ա վերադառնում ձեզ այդ էներգիան, որ հետ ա գալիս այդ էներգիան, դու արդեն չեք էլ կորա նստեք ձեր տեղը։ Ուզեք, չուզեք, սենց ավտոմատ հելնում եք, սենց էներգիան ձեր մեջը եռում ա, այդ ձեր գաղափարը ուզում եք իրագործեք, այդ հա հասնեք մի բանի, ու մեկ էլ մի բան, ձեր սրտին մեռնեմ, ինչը անում եք, մի սպասեք ռեզուլտատի, առանց սպասումի։ Ելեր եք մի բան մտածեր եք, բիզնես ա, չգիտեմ, ինչ որ, ինչ կա։ Ուզում եք անեք, անում եք, ռեզուլտատի մի սպասեք, երբեք։ Դու մինակ շարժվեք առաջ, մենակ արեք։ Այդ ռեզուլտատը իրա ժամանակին, իրա հենց իսկական պահին կգա, կհասնի ձեզի, ձեր սրտին մեռնեմ ես։ Ես էլ էլի հենա, ստերանք ֆրֆռում եմ, ձեր հետ եմ, փորձում եմ իմ գիտելիքից, փորձում եմ իմ օպտից փոխանցեմ ձեզի, ճիշտ ա։ Մի հասկացողն հասկանում, չհասկնողը չի հասկնում, էդ էլ ինչ կորամ ասեմ։ Դենանք հələ վերջիշ կեղնի, սենց ասած, ձեր սրտին մեռնեմ։ Լավ ելեք, Աստծով ելեք, հզոր ելեք, մի բան կլինի։